Աջարի սպորտիսը դա ախալգազրդոբիս դեպարտամենթան արսաբուլի նատոսը դա եվրոկավշիրի սա ինպորմացիո ծենտրի ախալգազրդեպտան սա ինպորմացիո խասիատի շեխոդրեպս կանագրծովս։ Դղես ծենտրիս արմոմատ գենլեպիս Հոմլեպից բրյուսելշի նատո սոպիշի գամարդուլ կոնպերենցի եվ ստայսրեբիան։ Դղես անու Սակարտոլուս ունիվերստեջի շեխոյդրա իմարդեվա ուպրով դիսկուսիա գանխիլու աթեմեպիսա Սակարտոլու նատո եվրոկավշիրի չվենի կեղնիս արսեբուլիմ դգոմարեովա թուրա գամոցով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 
Brüsselში, ნატოს ოფისის მოსანახულებლად, ეს არ ამარტო სტუდენტებს, ეს ლექტორებსაც ეხება და ეს არ არის რაღაც ერთჯერადი აქცია.